Հիբրիդայինի առումով քանի գնա ավելի է սրանալու մինչև հունիսի 7-ը, հունիսի 7-ը ներառյալ։ Ֆալստարտը ճիշտ է, ֆալստարտը հոգնեցնում է, ֆալստարտը միայն մի դրական բան կարող է, կողմ կարող է ունենալ Հայաստանի համար, ընտրողի ընտրություն կատարելու համար, դա այն է, որ պետության մասին չմտածող, չասեմ հակառակ գործող, պետության մասին չմտածող ուժերը սպառելու են իրենց օրակարգը։ Արդեն են սպառում, էլ ասելու բան չեն ունենալու, խաբելու բան չեն ունենալու, ու այստեղ մենք անելիք ունենք։ Այստեղ, երբ որ իրենք սպառեն իրենց ասած միֆը, մենք արդեն մեր համար դաշտ է բացվում մեր ծրագիրը ներկայացնելու։ Ես կարծում եմ ընտրողը կգնա գիտակցված ընտրության, բայց ձեր ասած վախը հաղթահարելու խնդիրը կա։